1.5 ամիս տևած վերանորոգումից հետո չէի հավատում, որ տանը կարող է այսպիսի կատարյալ մաքրություն տիրել։ Երկար մտածում էի դիմել քլինինգ ծառայության, թե ինքս մաքրել տունը հեչ շինարարական աշխատանքներից հետո։ Տարբեր կարծիքներ լսել էի քլինինգ ծառայությունների մասին, ասում էին, որ իրենցից հետո նորից ինքս պետք է մաքրեմ, բայց Armenian Cleaning-ը ամեն առումներով ցույց տվեց հակառակը։ Այնքան գոհ եմ այս որոշումից, որ ինձ տանջելու փոխարեն որոշեցի վստահել Armenian Cleaning-ի բարեխիղճ թիմին։ Անկեղծ եմ ասում, ես այսքան մանրակրկիտ մաքրություն դեռ չէի տեսել։ Տան ոչ մի անկյուն իրենց ուշադրությունից զերծ չմնաց։ 1.5 ամիս անդադար փոշի, ամենուր, հատակին ներկի հետքեր։ Հետաքրքիր է, մենակ ինչպես էի այսքանը մաքրելու ու դժվար թե հասնեի այս արդյունքին, ինչ Armenian Cleaning-ն իրենց ժամանակակից սարքերով ու որակյալ նյութերով։ Զուգահեռ նաև փափուկ կահույքի մանրակրկիտ քիմմաքրում, ինչից ամենաշատն եմ երջանկացել։ Հաջորդ մարտահրավերը, որը էլի հիանալի հաղթահարեց քլինինգ թիմը, սառնարանն էր, որը ես չիմանալով անջատելուց հետո դռները փակ էի թողել, ինչի հետևանքով ներսը ամբողջությամբ բորբոսնել էր։ Սա իմացեք ու իմ սխալը չկրկնեք, իսկ արդյունքը հիանալի էր, ինքներդ տեսնում եք։ Դուք գիտեք, եթե որևէ արդյունք ես չհավանեմ, ձեզ խորհուրդ չեմ տա, բայց Armenian Cleaning-ին միանշանակ կարող եք վստահել, թե առօրյա մաքրման, հետշինարարական մաքրությունների, փափուկ կահույքի քիմմաքրում և այլ աշխատանքների ժամանակ, որոնց կարող եք ծանոթանալ իրենց էջում։